Ադրբեջանի հատուկ ծառայությունները սկսել են որոնել ազգությամբ հայերի, որոնց կկարողանան տեղափոխել Ադրբեջան։ Բաքվի նոր զոհը Գերմանիայում բնակվող Արմեն Վիրաբյանն է։ Ադրբեջանական լրատվամիջոցները արտատպում են հակինազ կայքին տված նրա հարցազրույցը, ըստ որի Վիրաբյանը միացել է Ղարաբաղյան կարգավորման վերաբերյալ ադրբեջանական փաստաթղթին։ Վիրաբյանը տեսաուղերձով հերքել է. Ես ոչ մի տեսակի բանը չեմ ստորագրել Ադրբեջանի հետ կապված, Ալևի հետ կապված չեմ ստորագրելու։ Ադրբեջանական լրատվամիջոցները նաև հայտնել են, թե Վիրաբյանը մեկնել է Ադրբեջան և նրա բարեկամներին Հայաստանում սպառնում են։ Տեսաուղերձում Վիրաբյանը նշում է, որ գտնվում է Գերմանիայում, երբեք Բաքու չի այցելի, հարազատներին էլ ոչինչ չի սպառնում։ Ես հակին հազին դատի եմ տալու սուտ հեյրյանքների համար, ստիմ անվանեթ խաղալու համար, իմ ընտանիքին չեն նեղել, չեն նեղում, չեն նեղելու, բացասական Երևանում, դա կեղտոտ սուտ է։ Ես հանդիսացել եմ պարզապես խաբերության տականքների, խամաճիկների և մունիցիպալիտետի զոհ։ Հայեր հավաքագրելու գործն իրականացնում է Ադրբեջան փախած Վահան Մարտիրոսյանը, որը գումարի դիմաց փորձում է մարդկանց ներքաշել Ադրբեջան։ Մինչև այդ նա որպես հակինազի թղթակից կապ է հաստատել նաև նախկին սպան Նորայր Մինասյանի հետ, որը գտնվել է Ռուսաստանում։ Առաջարկել է գումարի դիմաց տեղափոխվել Ադրբեջան, ինչից հետո հակինազը հայտնել է, թե հայ սպան նույնպես Ադրբեջանում է։ Մինասյանը Ադրբեջան չի մեկնել, փոխարենը վերադարձել է Հայաստան։ Վահան Մարտիրոսյանից հետո Ադրբեջան էր մեկնել նաև Սյուզան Ջաղինյանը։ Հենց այս երկուսի հիման վրա էլ Ադրբեջանը ցանկանում է ստեղծել քաղաքացիական պլատֆորմ, որի հայ անդամները կստորագրեն Ղարաբաղյան հակամարտությանը վերաբերող ադրբեջանամերիկ հաստատուղթ, ստեղծելով տպավորություն, թե իբր հայերը ցանկանում են Ղարաբաղյան հակամարտության այնպիսի հանգուցալուծում, ինչպիսին պատկերացնում է Ալիևի իշխանությունը։ Հենց այդ պատճառով Ալիևյան հատուկ ծառայությունները փորձում են կոնտակտի մեջ մտնել հայերի հետ ամբողջ աշխարհում, վճարումների դիմաց կորզելով կարծիքներ և հայտարարություններ։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։